Պարոն Բաբայան, կոռուպցիոն հանցագործությունների քննության համատեքստում դուք որպես հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի տեղակալ ինչպես եք տեսնում այս ազդարման համակարգի դերը, միաժամանակ ինչպես կարող ենք բարելավել ազդարների պաշտպանության մեխանիզմները, կցանկանենք ձեր կարծիքը լսել որպես վկաների կարգավիճակ ունեցող անձանց պաշտպանության գործում բազմամյա տարիների փորձ ունեցող անձի շնորհակալ ենք։ Շնորհակալ եմ։ Ուրեմն, իհարկե վերջին տարիներին այն բեկումային փոփոխությունները հանրային ընկալման համատեքստում, որ տեղի ունեցան հանցագործությունների մասին հայտնող, հաղորդում ներկայացնող, իրազեկող անձանց նկատմամբ վերաբերմունքի առումով տեսանելի է և ոգևորիչ է, հատկապես կոռուպցիոն հանցագործությունների մասին հաղորդում տվող քաղաքացիների մասով կարելի ասել մենք ունենք էական աճ հաղորդում տվողների և նախաքննության մարմինների, հետապնդման մարմինների հետ համագործակցելու ցանկություն ունեցող անձանց շարքում, բայց իր ազդարարման համակարգի բարելավումը և տարածումը դա շատ կարևոր գործիք կլինի այս առումով մեր աշխատանքներն ավելի արդյունավետ դարձնելու համար։ Գիտեք, որ ազդարարման համակարգի այն նպատակները, որոնք թիրախավորվել են հենց այդ համակարգի գործնեության առումով, դրանք անմիջականորեն կամ միջնորդավորված կապված են հենց կոռուպցիոն հանցագործությունների բացահայտման հետ։ Մի դեպքում դրանք կոռուպցիոն դեպքերի մասին իրազեկման խնդիրներն են, որ լուծվում են ազդարարման համակարգի ներդրմամբ և զարգացմամբ, մյուս դեպքում այնպիսի խախտումների, հանրային ծառայության սահմանափակումների խախտումների, հայտարարագրման ընթացքում թույլ տված խախտումների, բարևարկության, էթիկայի, շահերի բախման խախտումների մասին բարձրաձայնումն է որպես նպատակ ազդարարման համակարգի ներդրման, որոնք իրենք իրենց ըստ էության էլի որոշակի առումով նպաստում կամ վերջնարդյունքում հանգեցնում են դրանց այդ խախտումները, վերջնարդյունքում հանգեցնում են կոռուպցիոն դրսևորումների, ինչու ոչ նաև կոռուպցիոն հանցագործությունները։ Այսինքն ցանկացած պարագայում ազդարարման համակարգի բարելավման աշխատանքները դրանք ուղիղ նպաստում են կոռուպցիոն հանցագործությունների դեմ պայքարին։ Այս առումով հակակոռուպցիոն կոմիտեն երևի գիտեք, որ բացի նախաքննական մարմնից, բացի միջդատական վարույթի իրականացումից, իրականացում է նաև օպերատիվ հետախուզական գործունեություն, սա յուրօրինակ համատեղում է գործառույթների, ինչը լայն հնարավորություն է տալիս որպես քնչական մարմնի առավելագույն օգտագործելու ազդարարման համակարգով եկող տեղեկատվությունը, որովհետև հայտնի է, որ ազդարարման համակարգով եկած տեղեկատվությունը գլխավորապես օգտագործվում է հանցագործությունների մասին խոսքը, գլխավորապես օգտագործվում է դրանք օպերատիվ հետախուզական գործնեության ընթացքում ստուգումների համատեքստում, դրանք ստուգվում են օպերատիվ հետախուզական միջոցառումների օգնությամբ և հետագայում արդեն հաստատվելու դեպքում փոխանցվում են կամ վարույթներ են նախաձեռնվում։ Մենք այս փորձը ունենք, չէի ասի, որ այդ փորձը այս պահին գոհացուցիչ է ազդարարման համակարգի աշխատանքի արդյունքում բացահայտված հանցագործությունների մարումով եմ ասում, բայց կան այդ իրազեկումները, կան ազդարարման դեպքերը, գլխավոր դատախազության միջոցով ստացվում են այդ տեղեկատվությունները, ստուգվում են դրանց քրեական վարույթ նախաձեռնելու կամ չնախաձեռնելու գործառույթներն իրականացվում են, և այս առումով այս իրազեկման արշավը շատ կարևոր եմ համարում հանրության մեջ, ինչպես մասնավորապես այս ազդարարման համակարգի մասին տեղեկացնելու, այնպես էլ կոռուպցիայի դեմ պայքարի հակակոռուպցիոն այդ գաղափարախոսությունը, գաղափարները տարածելու առումով շատ կարևոր
գործիք է, որովհետև բոլորիս հայտնի է, որ կոռուպցիայի դեմ միայն դրանում այդ շղթայում ընդգրկված մարմինների աշխատանքը բավարար չէ, այդ չարիքի դեմ պայքարի առաջնագծում շատ կարևոր անելիք ունի նաև հասարակությունը իր կրթական մեխանիզմներով, իր դաստիարակչական մեխանիզմներով, նոր սերնդին ուրիշ գաղափարներով մեծացնելու, կրթելու առումով, ինչը որ կարծում եմ որոշակի առումով այս ազդարարման համակարգը նաև այդ որն կնպաստի դրան։ Ինչ վերաբերում է վկաների պաշտպանության ինստիտուտին, քրեական դատավարության օրենսգիրքը մի շարք պաշտպանության հատուկ միջոցներ է նախատեսում, դրանց մի մասը իհարկե կիրառման առումով բավականին դժվար են, մի մասը ընդհանրապես կիրառելի չեն, ցավոք սրտի, իսկ կիրառվողների հետ կապված փորձը անընդհատ իրավունքի զարգացման, պրակտիկայի զարգացման հնարավորություններ է տալիս, որի ուղղությամբ մենք աշխատում ենք, բազմաթիվ խնդիրներ կան, որոնք այս պահին նաև քննարկման, լուծման, զարգացման տեղ ունեն, այդ թվում վկաների, փակ վկաների ցուցմունքների պարագայում հակընդդեմ հարցման իրավունքի պաշտպանության խնդիրներն են, այդ թվում աշխատանքի կամ բնակության վայրի փոփոխման, ընդհանուր մինչև արտաքին տեսքի փոփոխման, որոնք կիրառելիության առումով բավականին դժվարություններ ունեն, բայց այդ գործիքակազմը կա և անհրաժեշտության դեպքում դրանցից հնարավորիններն ու արդյունավետները կիրառվում են։ Շնորհակալություն։